Լորվա բնաշխարն ու նրա մարդիկ միշտ էլ աչքի են ընկել իրենց մշակույթով, նաև խոհանոցային հմտություններով։ Դրա պարզ վկայությունն էր ավանդական խոհանոցը որպես մշակութային ժառանգություն միջոցառումը, որը անց էր կացվում Թումանյանի տարածաշրջանի Գողտրիկ մի անկյունում։ Թումանյան միջհամայնքային միության գործադիր տնօրեն Մելանիա Պեպանյանը բարձր է գնահատում նմանօրինակ միջոցառումը, հույս հայտնելով, որ այն կդառնա շարունակական։ Սա ծրագիր է, որը իրականացում է եվրոպական միջոցներով, եվրոպայի ներդրմամբ, ուրեմն 8 ամսվա ծրագիր է, միայն վերաբերում է Թումանյանի տարածաշրջանի հին ազգային ճաշատեսակների պահպանմանը։ Միջոցառմանը մասնակցում էին Թումանյան համայնքը և խոշորացված 6 համայնքներ՝ Աթանը, Շամուտը, Լորուտը, Մարծն ու Քարինջը։ Մասնակիցները սիրով ներկայացրեցին իրենց համայնքներին բնորոշ ուտեստները՝ խորովածն ու խաշլաման, ծանդիլն ու ավելուկով ճաշը, խավիցն ու ճիլպանրով տապական, հոնով սպասն ու կորկոտը։ Ծրագրի ղեկավար Արփինե Սերոփյանը նշեց, որ սույն ծրագիրը մեծ դրամաշնորհի մի փոքր մասն է կազմում և իրականացվում է 4 երկրների կողմից՝ Հայաստան, Ուկրաինա, Բելարուս և Մոլդովա։ Ծրագրի ավարտին պետք է պատրաստվի երկլեզու բլոկ հայերեն և ռուսերեն լեզուներով, ինչպես նաև պիտի ընտրվեն 20 բաղադրատոմսեր, լավագույն բաղադրատոմսերը պետք է առաջարկվեն տարածաշրջանի և ինչու չէ նաև ամբողջ Հայաստանի հայկական մշակույթի ազգային խոհանոցը ներկայացնող ռեստորանային համալիրներին և ռեստորաններին։ Առաջին 3 ամիսներին ծրագրի կազմակերպիչները եղել են Թումանյանի տարածաշրջանի 31 համայնքներում, զրուցել տարեց կանանց հետ, գրանցելով ազգային հին ճաշատեսակների պատրաստման եղանակներն ու բաղադրատոմսերը։ Այդ ամենը վարպետության դասերի ձևով ներկայացվեցին փառատոնի շրջանակներում։ Փովում են ու աղում են ներկանքով։ Ստացվում է փոխինձ։ Ստեղից թափվում է փոխինձը։ Հետո հավաքում են ստեղից, լցնում են ափսեների մեջ, փոխինձից պատրաստում են խաշիլ։ Եվրոպական միության ֆինանսավորմամբ իրականացվող ավանդական խոհանոցը որպես մշակութային ժառանգություն միջոցառումը կդառնա ավանդական և գալիք տարուն կունենա ավելի շատ մասնակիցներ։ Այս տարվանից կարելի ասել, որ ավանդական փառատոն ենք սարքելու մեր լոռու աշխարհը Թումանյան համայնքի միջհամայնքային միավորումով։ Սա առաջի տարին է, կարող այդքան շատ մեծ էլ չի, բայց կարելի ասել փորձնական ու մյուս տարվանից երևի ավելի մեծ շուկով բոլոր համայնքները կմասնակցեն։ Նախատեսվում է, որ մյուս միջոցառումը կանցկացվի արդեն հաջորդ հոկտեմբեր ամսին, Մոտկորի հիանալի բնաշխարում, խոթնձից հետո, երբ մարդիկ ավելի շատ կլինեն ու թեթևացած գյուղական հոգսերից։ Դավիթ Անտոնյան, Ժան Գալստյան, Վանաձոր հեռուստաընկերություն։